սրանց մի նայեք, Սամվել Կարապետյան, ասենք, ամոթ ա, չէ, կամ Ծառուկյան, կամ պարզ ա, չէ, որ Քոչարյանը ոչինչ չի։ Իրենց հաշվարկները հետընտրական են։ Նույն ազգանունների մասով ասել եք, որ հենց իրենք, քանի որ մասնակցում են ընտրությանը, սա այնուամենայնիվ արկածախնդրություն է եւ Նիկոլ Փաշինյանը սեփական հաղթանակի համար վտանգի տակ է դնում ընտրությունների արդյունքն ու պետության ճակատագիրը։ Ոչ միայն արդյունքը, ընդհանրապես ընտրությունների որակի եւ բարեվարքության եւ լեգիտիմության վրա մեծ մեծ հարված ա սա, որտեվ այն հարձակումները, որ մենք այս պահին տեսնում ենք, մենք չգիտենք վերջնահաշվում դեռ ինչ զարգացումներ են լինելու, իրենց հայտարարությունները ավելի ու ավելի ահագնացող են, որ մեզնից հաղթանակը տանեն, էս կանենք, էն կանենք։ Մենք հասկանում ենք, այս մարդիկ մեր երկիր հոկտեմբեր 27 ու քաղաքական սպանությունների շարք բերած ու 0038 գաղտնի պետությունը զավթելու հրամանի մասնակիցներ են, հա, էլ չասեմ, որ Նայիրի Հունանյանի կողմից ինձ հայտնի դարձած անունները ակտիվ մասնակցում են այս քաղաքական պրոցեսին, այս ընտրարշավին, եւ սա հարցեր է առաջացնում։ Ես կուզեի, որպեսզի պետությունը ավելի կոշտ միջոցներով ժողովրդավարությունը պաշտպանելու ջանք գործադրեր եւ, օրինակ, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախորդ տարվա սեպտեմբերի 18-ի որոշման համաձայն այս ամբողջ այս աղբը քաղաքական կարելի էր մաքրել։ Հիմա մենք մեզ կոչում ենք սանիտարներ։ Մեր քաղաքական ուժը, քանիցս մենք ելույթ ենք ունեցել, ձեռքներս քշտել ենք եւ ասում ենք՝ սրանք պարազիտ են, սրանք մակաբույծներ են եւ սրանց պետք է ճճվահան անել, որովհետեւ կարծում ենք, որ ինքը մեր այս մարդիկ մեր քաղաքական օրգանիզմը ախտահարելու ֆունկցիա են վերցրել։